ամենից ամենաաստղային մոդելն է։ Չգիտեմ, ինձ մոտ ստացվեց շատ, կարելի ասել, ինչ որտեղ մոխրոտիկի պատմությունը ստացվեց եւ կարելի ասել հարց ստացվեց այս ասպարեզ մտնելը։ Ինչներ որ ամենաառաջինը նկատեցին, դա խոճուճ մազերներ, որի շնորհիվ էր որ տարբերվում էր ամեն ինչ։ Առասարակ ցուցադրություններ սիրում եմ, բայց առաջարկները շատ-շատ քիչ են։ Վերջին շրջանում այո խոսվեց, որ ես մոդել եմ եւ այլն։ Իրականում ես բալետի արտիստ եմ։ Դեռևս այսքան ժամանակ հանդես եմ եկել որպես ֆոտոմոդել։ Ընթացքում լինում են առաջարկներ որպես մոդել հագուստ ներկայացնեմ եւ քայլեմ, բայց ես մերժում եմ, որովհետեւ դեռ ժամանակը չի կարծում։ Հիմնականում առաջին քայլերը կատարել եմ հենց մոդելային ասպարեզում։ Ընդհանրապես մոդելի համար առաջին ու հիմնական բնութագրիչ գիծը դա իր կոմպլեքսների քիչ լինելն է։ Ամենից ամենա պատմությունները դիտեք շափան։